Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ վարչությունը մայիսի 28-ին նշում էր մասնագիտական տոնը սահմանապահի օրը։ Հայաստանում տեղակայված սահմանապահ ծառայության կողմից այս տարի այն նշվում է մեծ շուքով։ Տոնական միջոցառմանը մասնակցում են Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը, Հայաստանի Հանրապետությունում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ալեքսանդր Կոնյուկը, Պարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, ինչպես նաև պաշտոնատար Այլանդզինգ։ Տոնի առիթով Պարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ Հայաստանի Հանրապետությունում տեղակայված Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ վարչությունում բացվել է հայ-ռուսական բարեկամությունը խորհրդանշող հուշարձան։ Ողջունելով ներկաներին, Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ վարչության պետ գեներալ-լեյտենանտ Ռոման Գոլուբիցկին նշում է, որ հայ և ռուս ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող հուշարձանի բացման գաղափարն առաջացել է 1 տարի առաջ և հնարավոր է դարձել կյանքի կոչել բացառապես Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ։ Հատկանշական է, որ այս հուշարձանը ստեղծվել է տարածաշրջանի համար շատ բարդ ժամանակահատվածում։ Գաղափարը ծագել է ուղիղ 1 տարի առաջ, երբ մենք մեր գործընկերների հետ միասին նշում ենք սահմանապահի օրը, և մեր ընկերներից հենց Գագիկ Ծառուկյանն էր, ով մշտապես անգամ ամենադժվարին պահերին օգնության ձեռք է մեկնում և կանգնում կողքիդ։ Հենց Գագիկ Ծառուկյանի հետ շփվելիս էլ առաջացավ այս հրաշալի գաղափարը։ Այս հուշարձանը խորհրդանշում է մեր ժողովուրդների դարավոր բարեկամությունը։ Շնորհակալ ենք Գագիկ Ծառուկյանին, ով իր վրա վերցրեց այս հրաշալի կոթողը ստեղծելու ամբողջ բեռը։ Նորավորելով ներկաներին սահմանապահի օրվա առիթով, դեսպան Կոպիրկինը նկատում է, այս հուշարձանը հայ-ռուսական բարեկամության լուռ առհավատչյան է։ Ես կցանկանայի շնորհակալություն հայտնել ձեզ, Գագիկ Նիկոլայի։ Մենք շատ բարձր ենք գնահատում մեր հարաբերությունները, գնահատում ենք ձեր ներդրումն ու մոտեցումը հայ-ռուսական հարաբերությունների զարգացման գործում։ Դուք մշտապես հանդես եք եկել հայ-ռուսական ռազմավարական գործընկերային հարաբերությունների շարունակական զարգացման դիրքերից, և ձեր այս ներդրումը դրա լավագույն վկայություններից է։ Ողջունելով ներկաներին, Գագիկ Ծառուկյանը սահմանապահներին մաղթել է արդյունավետ և արգասաբեր աշխատանք բարդ և կարևոր առաքելության իրականացման գործում։ Уважаемый Роман Николаевич, сегодня день пограничника. Հարգելի Ռոման Նիկոլայի, այսօր սահմանապահի օրն է, և ես սրտանց ուզում եմ շնորհավորել և շնորհակալություն հայտնել բոլոր սահմանապահներին իրենց մատուցած ծառայության համար։ Նրանք մեր հայ զինվորականների հետ միասին այսօր ապահովում են մեր երկրի սահմանների և մեր ժողովրդի անվտանգությունը, որը արժանի է բացառիկ գնահատանքի։ Այս հուշարձանը հայ-ռուսական բարեկամության հերթական դրսևորումն է և խորհրդանշում է մեր երկու եղբայրական ժողովուրդների դարավոր բարեկամությունը։ Ես վստահ եմ, որ այդ բարեկամությունը էլ ավելի է ամրապնդվելու, քանզի մեր երկրներն ունեն միասնական ապագա։ Եվս մեկ անգամ սրտան շնորհավորում եմ բոլոր սահմանապահներին։ Քրիստինե Սուքեսյան, Էպիկենտրոն։